Այսօր 50-ից ավել քաղբանտարկյալ կա։ Այսօր ոստիկանության մի զգալի մասը զբաղված է նրանով, որ բանը ֆեյսբուքյան էջեր ա կարդում եւ հանցագործներ են փնտրում ֆեյսբուքյան տիրույթում։ Դրա հետ զուգահեռ թմրամոլությունը դառել է մի խայտառակ մի բան, մի ուղղակի մի խայտառակ երևույթ, որի դեմ պայքարը չի երևում։ Եւ այդ տեսանկյունից այն բոլոր քրեական գործերը, որոնք ունեն քաղաքական բաղադրիչ կամ այլ դրդապատճառներ, իհարկե պետք է համաներումով, եթե արդեն վճիռները կայացված է, կամ դատավճիռները, կամ այդ լուծումը հաստատ տալու ենք։ Եւ համաներումը, այո, մեծ համաներումը դա մեր ծրագրային դրույթ է։ Բայց համաներումը քիչ է, պետք է հասկանանք պատճառը այդ ոնց եղավ, որ մի ամբողջ համակարգ սկսեց դակել նման կարգի գործեր։ Սա պրոբլեմը այստեղ է գալիս։ Եւ այս իշխանության մոդելը նաեւ պիտք է փոխվի, որ հաջորդ իշխանությունը եւս հենց մի քանի տարում չմտածի, որ կարելի է այսպես անել։